Տիկին Անահիտ կպարզաբանեք ինչի համար եկել նախարարություն, հիմա ում եք զանգահարում։ Մենք հիմա զանգում ենք, որ առողջապահության նախարարը մեզ ընդունի, չգիտես ինչ ինքը հանդիպում ունի, ու այդ հանդիպումը ավելի կարևոր է, քան թե մեր զոհված, անհետ կորած տղերքը, հիմա փորձում ենք կապ հաստատել, տեսեք, ոչ մեկ չի վերցնում, կոֆեի ժամը, ոնց եք ալել։ Իսկ միայն առողջապահության նախարարն է պահանջել, գուցե փոխնախարար կամ այդ ձևով։ Չէ, հենց միայն առողջապահության նախարարությունը, նախարարը պիտի մեզ ընդունի այս պահին, եթե չէ, հաստատ լիքը ես վատ բաներ կանեմ, որ իրանց համար շատ վատ կանրադառնա, շատ լիքը վատ բաներ։ Մի քանի օր առաջ, գուցե շաբաթ առաջ հանդիպում էր եղել, ի՞նչն է պահճառես վրթովունքի, նոր բան է եղել, հա, որ… Չէ, իրանք պիտի մասունքները ամբողջացնեին ու մեզ տային կոդեր, քանի որ արդեն անցել է 20 օր ու ոչ մի բան չի արվել, որտեղ մենք ոչ մի կոդ չենք ստացել ու մենք տեղեկացվել ենք, որ լինելու է Արտաշիրիմում, հետո չասեմ, որ եղել է Արտաշիրիմում։ Հիմա մենք ուզում ենք հասկանանք այդ մեր մարմինը, որ մեր տղերքի բերեցին, ուղարկավորեցին, գիշերով էլ Արտաշիրիմում արեցին, ի՞նչն էր, վրիպումն էր պատճառը, ոնց որ Զանգիլան տարան քիմիկների մեջ միացնի 40 տղերքին, վրիպումով տարան բոյի մեջ ավտոբուսներով, ընենցել դենկաներն է վրիպում։ Ինձ պիտի հիմա առողջապահության նախարարը ընդունի, եթե չէ, ես իմ քայլերի համար պատասխանատու չեմ, ես կանեմ ամենավատը, որ կանրադառնա բոլորի վրա, կանեմ ամենավատը, կանեմ այն փաստերը կհրապարակեմ, որ իրենք կփոշմանեն, որ իմի ինձ չեն ընդունի, այդքան բան։ Եթե կա, ես ասեմ կներեք, թողեմ եք բանը։ Դե փոխանցեք նաև նախարարին, անհետ կորած տղերքի հարցից բացի ուրիշ հարց կա, ու ես պիտի սպասեմ։ Փաստորեն ես հարցը բարձրացրեցի, որ անհետ կորած քիմիկների մասով է, ինքը ինձ պիտի ընդունի։ Ար համարեցին այս հերոս տղերքին ու իրանք գնացին, բարև ձեզ, գնացին հանդիպման, այսինքն ես թողեմ այդքան տուն դիմա, ոչ մի բան չեմ փոխանցել, ես դեռ սպասեմ 5 րոպե, 10 րոպե, թե ընդհանրապես չսպասեմ։ Այո, բարև ձեզ, մենք ուզում ենք Անահիտ Ավանեսյանը հենց հիմի ինձ ընդունի։ Ո՞նց գնաց, մենք չտեսանք որ գնաց, մենք արդեն կես ժամ այստեղ ենք։ Ինձ պիտի ընդունեն։ Ձեզ ընդունել են նախարարը։ Իհարկե ընդունել են, այսօր էլ պիտի ընդունեն։ Ընդունեցին, հիմա այդ ոչ մի բան չարվեց։ Հիմա մենք չենք ուզում ոչ մի բան քննարկենք, հիմա իրանք ինձ պիտի ընդունեն։ Դուք ասեք, կես ժամից ինձ չընդունեն, մի ժամից կընդունեն, թե այսօր չեն ընդունի, ես այդքան հետ մեջ միացին դուք։ Դուք կարաք ինձ փոխարեն եկեք գտնվեք ու կամաց խոսացեք։ Գիտեք, ես արմուկ չեմ անում, իմ 25 տարեկան տղի հետ 40 հոգի անհետ կորած են, դուք ինձ ասում եք աղմուկ մի անեք, դուք երեխա ունեք, ունեք երեխա։ Ես այստեղ սպասելու եմ, ուրեմն մեզ ընդունեք ներսը, մենք մի ժամ կես ժամ սպասենք, մենք փողոցային մարդիկ չենք, որ ենք փողոցում սպասենք։ Ես չգիտեմ կարողանալության միստը։ Ինչքան կվերջանա այսօր։ Մենք կարանք շատ սիրով սպասենք։ Ես ձեր համար եմ փոխանցում։ Ես հետ էդ համեջ միացի։ Բա, հենց փողոցը սպասում ինչեվ գա։ Հարգելի, սպասեք, ես ձեզ առաջարկում եմ դուք նախարարի հանդիպումը ուզում։ Ուրեմն հիմի դուք պարտավոր եք ինձ ընդունեք ներս։ Ես պարտավոր եմ։ Առողջապահության նախարարությունը պարտավոր է ինձ ընդունի ներս ու սպասեմ այնքան ինչեվ գա։ Ես պարտավոր չեմ գնամ փողոցում սպասեմ ինչեվ նախարարը բարի հաճի գա։ Ես ձեզ չեմ ասում, դուք ինչ եք պատահում։ Ես ձեզ առաջարկում եմ տարբերել, զրուցելը կուզում, շատ լավ, որ հրավիրելու ձեզ, այսօր հիմա, մի ժամ հետո, 2 ժամ հետո, 3 ժամ հետո։ Կառավարության վարչապետին ասեք, որ մի ժամ հետո։ Հա, հիմա էլ այդ հա ժողովուրդ առնեմ նստեմ կառավարության շենքի դեմ,
Տենամ երբ այդ նիստը վերջանում։ Բա ես Էй, բանը ոչ չունենք, էլի։ Կապված նիստի օրակարգի ճանաչառնվածությունից կապված, օրակ նիստը դեպի Իսկ այսօր գալու եք։ Հարկավ չէ։ Չէ, ոնց գնաց, ոնց էլ կգա, էլի։ Տեսա որ գնաց։ Հետո գնաց, գնաց, իրանց դեն բան։ Ես անցնում եմ ժամը 1-ին, վերջանում։ Չեմ կարող ասել։ Ես ո՞նց եմ ստեղ տեղ, որ ես փողոցում այս հարցը չլուծեմ, ներսում սпасեմ։ Ես սպասում մինչև ժամը 1:02-ը, նրանից հետո ես ունեմ գործողություն, ես ի վիճակի չեմ համբերելու, որովհետև արվել է այն, ինչը արդեն արվել է։ Ես հիմի ասեցի, որ ես մինչև 2:00-ը կսպասեմ։ Գնացինք, ժողովուրդ ջան։ Մինչև 2:00-ը կսպասեմ։